Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Դեք բանգասը տանեմ խաբար չի կասում կմնա Եկել է գլուխը կախ է հորթի նման։ Բան հասել է սրան, որ ծնողների զայրույթը նորից շարժեցին։ Ինչպես միշտ ծնողը միշտ խաբված է, վերջ։ Այսինքն ձեզ կոնկրետ ասել էին շաբաթ, որ երկուշաբթի կընդունեն, բայց հիմա ասում են, որ Այո, այսօր պիտի 30 ծնող ընդունեին, բայց ինչպես միշտ, այս թույլիկ մորքուրները ոնց պատերազմ են թողել փախել, նույնը ծնողից փախեց։ Խույս են տալիս, հանդիպումը խույս են տալիս, վերջ։ Սարգսյանի անուն ազգանունը լսեցին, կարծես թե ձեր պահանջը չեն բավարարել ԳШ-պետի եւ Կամո Վարդանյանի հետ հանդիպումը։ Մենք Արման Սարգսյանին չենք էլ ուզել։ Իսկ ով էր ասել, որ պետք է 30 հոգու ընդունեն երկուշաբթի, կոնկրետ ով էր ասել։ Անուններով չգիտեմ, այդ օրը ես տեղ չեմ եղել, ամուսինս ա եղել էլ, ես որ հանդիպում էր, արդեն մենք ենք եկել, բայց չեմ կարա ստույգ ասեմ։ Բայց ամեն դեպքում նույն իրանց հիմարներից, ավել բան չասեմ, երեխեք։ Բայց ով Բա որ էտենի չասեմ, չեմ վիրավորում, ես ուղղակի բառացի ասում եմ, ցիտում եմ հիմար են։ Ո՞րն էր պատճառը, որ Արման Սարգսյանի հետ չեք ուզում հանդիպել։ Ուրանդ է մարդ։ Իմաստ չեմ տեսնում իր այդ հանդիպման։